Կիպրոսը ողջունել է Հայաստանի եւ Ադրբեջանի ձեռնարկած դրական քայլերը սահմանների սահմանազատման հարցում Ալմաաթայի հռչակագիրը որպես հիմք օգտագործելու ուղղությամբ։ Այդ մասին ասված է X-ի միկրոբլոգում Կիպրոսի արտգործնախարարության հրապարակած հայտարարության մեջ։ Մենք ողջունում ենք քայլերը, որոնք նպաստում են տարածաշրջանային կայունությանն ու անվտանգությանը, ինքնիշխանության, տարածքային ամբողջականության եւ միջազգային իրավունքի լիարժեք հարգման պայմաններում, ասված է հայտարարության մեջ։ Թուրքիայի առևտրի նախարարությունը հաստատել է Իսրայելի հետ առևտրի ամբողջական դադարեցումը։ Ավելի վաղ այդ մասին հայտնել էր Bloomberg գործակալությունը։ Պաշտոնական տվյալով սահմանափակումները գործելու են, քանի դեռ Իսրայելը չի հայտարարել Գազայի հատվածում հրադադարի մասին եւ չի ապահովել մարդասիրական օգնության հասանելիությունը։ Թուրքիայի վիճակագրական ինստիտուտի տվյալով երկրների միջև ապրանքաշրջանառությունը 2023 թվականին կազմել է 6.8 տասնորդական միլիարդ դոլար, որի 76%-ը կազմել է արտահանումը Թուրքիայից։ Իսրայելի արտգործնախարար Իսրայել Կացն արձագանքել է Անկարայի որոշմանը Ռեջեփ Էրդողանին մեղադրելով միջազգային համաձայնագրերը խախտելու համար։ Նա վստահեցրել է, որ Թել Ավիվը շատ արագ այլընտրանքներ կգտնի թուրքական ապրանքներին։ Իսրայելը այս վիճակից դուրս կգա ավելի ուժեղ տնտեսությամբ, հավելել է նախարարը։ Վրաստանի վարչապետ Իրակլի Կոբախիձեն հեռախոսազրույց է ունեցել Միացյալ Նահանգների Պետքարտուղարության խորհրդական Դերեկ Շոլեի հետ։ Իմ անկեղծ դժգոհությունն եմ հայտնել 2020-23 թվականներին Միացյալ Նահանգների նախկին դեսպանի կողմից հեղափոխության երկու փորձի աջակցելու եւ արտաքին աղբյուրներից ֆինանսավորվող հասարակական կազմակերպությունների միջոցով իրականացված հեղափոխության փորձերի կապակցությամբ։ Եթե այդ փորձերը հաջողությամբ պսակվեին, Վրաստանում ռազմաճակատի երկրորդ գիծը բացվեր, տեղեկացրել է Կոբախիձեն։ Նրա խոսքով նման իրավիճակում հարաբերությունների վերականգնման համար հատուկ ջանքեր են պահանջվում։ Ես պարոն Շոլեին մտահոգություն չհայտնեցի Նյու Յորքում ուսանողական բողոքի ցույցը դաժանորեն ցրելու կապակցությամբ, եզրափակել է Կոբախիձեն։ Միացյալ Նահանգների պետքարտուղարության խոսնակ Մեթյու Միլլերը խոր մտահոգություն է հայտնել Վրաստանում օտարերկրյա ազդեցության թափանցիկության մասին օրինագծի ընդունման գործընթացի կապակցությամբ։ Մենք նաև մտահոգված ենք եւ դատապարտում ենք այն կեղծ պնդումները, որոնք պետական պաշտոնյաներն օգտագործում են օրենսդրության պաշտպանության համար։ Իսկ վրացական երազանքի ղեկավարության հակաարևմտյան հռետորաբանությունը Վրաստանին դուրս է բերել վտանգավոր ճանապարհ, որը վտանգում է Վրաստանի Եվրատլանտյան ուղին եւ խաթարում Ամերիկա-Վրաստան հարաբերությունները, ճեպազրույցի ժամանակ նշել է Միլլերը։ Նրա Մոսկով Միացյալ Նահանգները բավական հստակ ցույց է տվել, թե որքան լուրջ է վերաբերվում այդ խնդրին եւ թե որքանով է դա անհանգստացնում Վաշինգտոնին։ Միլլերը հրաժարվել է նշել, թե ինչ պատասխան քայլեր է պատրաստվում Վաշինգտոնը ձեռնարկել, շեշտելով, որ նախագիծը դեռ չի ընդունվել։ Վրաստանի արտգործնախարարությունն արձագանքել է Միացյալ Նահանգների դեսպանի հայտարարությանը, թե Վրաստանի բարձրաստիճան պաշտոնյաները հրաժարվել են մեկնել Վաշինգտոն քննարկելու վրաց-ամերիկյան ռազմավարական գործընկերությանը եւ Միացյալ Նահանգների օգնությանը վերաբերող հարցեր։ Ցանկանում ենք հստակեցնել, որ Վրաստանի վարչապետը հրավիրվել է Միացյալ Նահանգներ պայմանով, որ այցից առաջ Վրաստանի խորհրդարանը պետք է ժամանակավորապես դադարեցներ օտարերկրյա ազդեցության թափանցիկության մասին օրինագծի քննարկումը։ Նախապայմաններով այցի կազմակերպումը չի համապատասխանում գործընկերության ոգուն։ Համագործակցությունը պետք է հիմնված լինի փոխադարձ հարգանքի եւ վստահության վրա, ինչի մասին մանրամասն բացատրություն է տրվել Միացյալ Նահանգների դեսպանին, նշված է Վրաստանի արտգործնախարարության հայտարարության մեջ։ Եվրոպական հանձնաժողովի հարևանության եւ ընդլայնման բանակցությունների հարցերով գլխավոր տնօրեն Խերտ Յան Կոպմանը ժամանել է Ադրբեջան քննարկելու Եվրամիություն-Բաքու համագործակցությունը ՄԱԿ-ի կլիմայի փոփոխության համաժողովի շրջանակում, ականաձերծման հարցում աջակցությունը եւ այլ հարցեր։ Այս հասկսել եմ Ադրբեջանի նախագահի խորհրդական Հիկմետ Հաջիևի եւ պաշտպանության փոխնախարար Ռազայևի հետ արդյունավետ հանդիպումներով։ Սա կարևոր հնարավորություն է ձևավորելու դրական օրակարգ կանաչ էներգետիկայի, տարածաշրջանային փոխգործակցության եւ հարավային Կովկասում խաղաղության ուղղությամբ։ Սի միկրոբլոգում գրել է Կոպմանը։ Բաքվում նա հայտարարել է, որ Եվրամիությունը նախատեսում է Ադրբեջանին լրացուցիչ միջոցներ հատկացնել ականաձերծման համար։ Այսօր ես շատ ուրախ եմ հայտարարելու, որ այս տարի լրացուցիչ 2 միլիոն եվրո դրամաշնորհային ֆինանսավորում է հատկացվում ականաձերծման ոլորտում կարողությունների ամրապնդման նպատակով լրացուցիչ տեխնիկական աջակցություն ցուցաբերելու համար, ասել է Պաշտոնյան։ Կոպմանը Բաքու է մեկնել Վրաստանից, որտեղ նա հանդիպել է նախագահ Սալոմե Զուրաբիշվիլու, վարչապետ Իրակլի Կոբախիձեի եւ արտգործնախարար Իլիա Դարչիաշվիլու հետ։ Այսի ավարտին Կոպմանը հայտարարել է, թե օտարերկրյա ազդեցության թափանցիկության մասին օրենքն անընդունելի է եւ կխաթարի Վրաստանի եվրոինտեգրացիան։ Նրա խոսքով Վրաստանը հապաղում է Եվրահանձնաժողովի 9 հանձնարարականի կատարման հարցում։ Դեռ ժամանակ կա, շեշտել է Կոպմանը։
Մեծ Բրիտանիայի արտաքին գործերի նախարար Դեվիդ Քեմերոնը Կիև կատարած այսի շրջանակում տվել է Ուկրաինայի եւ Միացյալ Թագավորության միջև 100-ամյա գործընկերության մասին համաձայնագրի շուրջ բանակցությունների մեկնարկը։ Այդ մասին հայտնել է Մեծ Բրիտանիայի կառավարության մամուլի ծառայությունը։ Խոսքը նոր համաձայնագրի մասին է, որը երկրների միջև ամուր կապեր կկառուցի առևտրի, անվտանգության եւ պաշտպանության, գիտության եւ տեխնոլոգիաների, կրթության, մշակույթի եւ այլ ոլորտներում։ Մեծ Բրիտանիայի հանձնարարությունն այդ գործընկերության զարգացմանը Ուկրաինայի եւ Ուկրաինացի ժողովրդի հետ տասնամյակներ առաջ սերտ եւ ամուր համագործակցություն կառուցելու մտադրության հստակ ազդանշան է, հայտնել են Մեծ Բրիտանիայի կառավարությունում։ Քեմերոնը նաեւ հայտարարել է, որ Ուկրաինային չի կարելի մենակ թողնել պատերազմում։ Մենք բոլորս պետք է ամեն ինչ անենք, որպեսզի համոզվենք, որ Ուկրաինան ունի այն ամենը, ինչ անհրաժեշտ է հաղթանակի համար, հավելել է Քեմերոնը։ Դավիթ Մուրադյան, լուրեր։